Իդեալ համակարգը հայաստանյան շինանյութի ոլորտում լինելով առաջատարներից մեկը հարմարավետություն է ապահովում իր հաճախորդների համար։ Այսուհետև Կապանի բնակիչները Ռոմանոս Մելիքյան 6 հասցեում կօգտվեն այն որակյալ ապրանքներից եւ ծառայություններից, որոնք կան եւ մատուցվում են մայրաքաղաքում։ Իդեալ համակարգը ներկայացված լինելով հայաստանյան 8 մարզերում այժմ արդեն ժամանեց Հայաստանի ամենահեռավոր, բայց իր նշանակությամբ եւ կարեւորությամբ ամենակարևոր մարզերից մեկը՝ Սյունիք։ Այսուհետ Սյունեցին ստիպած չի լինի կտրել 300 կիլոմետր օգտվելու իդեալ համակարգի ծառայություններից եւ ապրանքներից։ Կապանի բնակիչները կօգտվեն իդեալ համակարգի ընդարձակ եւ շքեղ առևտրի կենտրոններից, որտեղ ներկայացված կլինեն մշտապես թարմացվող ապրանքատեսակներ։ Կենտրոնը երաշխավորում է սպասարկման բարձր մակարդակը։ Կապանում իդեալ խանութի բացումով իդեալ խանութը հասանելի է դառնում ամբողջ հանրապետության տարածքում։ Կապխանութի բացումը Կապանում, ինչու ոչ, լուծում է նաև որոշ սոցիալական խնդիրներ Կապանի բնակիչների համար։ Խանութ սրահի բացմամբ լուծվեց եւս մեկ կարևոր խնդիր՝ բացվեցին նոր աշխատատեղեր։ Ալադավցյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։